Վերջին օրերին, երբ տեղումներ չկան, հրդեհներ են բռնկվում լորվա անտառներում։ Այսօրվա դեպքը Վանաձոր և Գուգարք համայնքներին կից անտառային տարածքում էր, ուր մեծամասամբ խոտածածկ տարածք է, թփեր, մացառուտներ և հիմնական ծառատեսակն այստեղ մնացել է եղևնին։ Տեղանքով անցնում է գործող երկաթգիծը, սակայն նախորդ դեպքերի պես այս հրդեհի առաջացման պատճառներն էլ դեռ հայտնի չեն։ Հրդեհաշիջման աշխատանքներին եկած մասնագետը հետևյալ եզրակացություններն է անում։ Să ce încă la sunt gerevi, găți să bărțați vor de înăbărțați. Înțam pe scara că vere vrea așa. Comet gereme. În de mă chici și ceva stera, iuro, urte înglesen, taza în vere. Վերջին երամսյակում լորու մարզի բրկարարական վարչությունում գրանցվել են շուրջ 100 անտառային հրդեհների բռնկման դեպքեր, որոնց արդյունքում այրվել է մեծամասամբ չոր խոտածած կույտը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ հրդեհների թիվն այս տարի ավելացել է, նշում են մասնագետները։ Գրում է գրեթե մասսայական բնույթ։ Լորու մարզում չկա մի անտառ, որտեղ հրդեհ ծակած չլի։ Իհարկե դա մեծ դժվարություններ առաջացնում է համար, մենակ մեր ուժերով Փրկարարական ջոկատների ուժերով, փրկարարների ուժերով հնարավոր չի այդքանի առաջա առնել։ Փրկարարներին օգնության են հասնում անտարտնտեսության աշխատակիցները, համայնքի բնակիչները, անհրաժեշտության դեպքում փրկարարները դիմում են զորամասերին։ Նրանց կարծիքով անտարային հրդեհների առաջացման գործում մեծ է մարդկային անփութության գործոնը։ Երևի թե այդ է պատճառը, որ օրինակ ոստիկանության լորու մարզային վարչության Գուգարքի բաժնում անտարներում բռնկված հրդեհների այս տարվա 18 ահազանգերի հետևից գնալով ոստիկանությունը ոչ մի գործ չի հարուցել։ Դրանք ընդհանրապես ահազանգերեն, ահազանգերով կատարվում է հետաքննություն, մենք դեռևս չունենք մասնագիտական, ես բոլորը նշանակել եմ մասնագիտական ստուգումներ, մասնագիտական ստուգումներով եզրակացությունների մի մասը դեռ չենք ստացել, իսկ մի մասով էլ ստացել ենք, որով բնությանը հասցված, որը վնաս չկա, այսինքն ընդհանրապես արվել է 4 խոտածածկ։ Այս տարի թեև կրակի հետ անզուգվարվելու և անտառային տարածքների հրդեհների պատճառ դառնալու համար Գուգարքի բաժինը ոչ ոքի չի պատժել, սակայն անցած տարի 78 եղևնի այրվելու համար համապատասխան անձիկ հայտնաբերվել ու պատժվել են։ Հրդեհների առաջացումը կանխելն այսօր մարզի արտակարգ իրավիճակների վարչության օրակարգի թիվ 1 խնդիրն է, քննարկումներ, հրատապ լուծումների առաջարկներ, սակայն այս ամենին զուգահեռ շարունակ այրվում են խոտածածկ տարածքներ, մացառուտներ ու թփեր։ Թե ինչ մասշտաբներ են գրկում այսօրվա հրդեհը, դեռևս դժվար է ասել, սակայն այն, որ ահռելի մի խոտածածկ տարածք հետս հետ է վերածվում է մոխրի, իսկ հարևանությամբ եղևնիներն են փաստ է։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։